Մի քիչ սպասենք, աղջիկները հավաքվեն, ժողովուրդ ու սկսենք մեր այսօրվա եթերը։ Բավականին հետաքրքիր եթեր ենք ունենալու, հետաքրքիր հյուրեր ենք ունենալու, խոսելու ենք ֆիրմայի ապրանքներից, հյուրերս կխոսեն իրենց սիրելի ապրանքների մասին։ Արագ չաթերում գրեք, որ արդեն միացել ենք, տեղեկացրեք ձեր ընկերներին, համոզված եմ են մարդիկ, ովքեր սիրում են որակյալ պրոդուկտ և սիրում են օրիգինալ ապրանքներ, այս եթերը իրենց կհետաքրքրի, կարող եք հրավիրել։ Աղջիկներին խոստացել էի, որ այսօր եթերը լինելու է իմ նախկին եթերի շարունակությունը, ուսուցողական թեմա բավականին հետաքրքիր, մենք խոսեցինք այնտեղ տղամարդկանց, կանանց և երեխաների տղամարդկանց կանանց հարաբերությունների մասին աշխատավայրում և երեխաների դաստիարակության վերաբերյալ որոշակի տեսակետներ քննարկեցինք, լինելու էր թեման շատ ավելի հետաքրքիր, բայց քանի որ մենք շատ լավ նորություններ ունենք, շատ լավ ակցիաներ ունենք, ես չէի կարող ուղղակի այսօր էլի ուսուցողական թեմա տանել։ Բարի երեկո աղջիկներ, և որոշեցի այսօր ուսուցողական թեմայի փոխարեն հետաքրքիր թեմա անել, բավականին աղջիկներ արդեն միացան մեզ, կարող ենք մեր եթերը սկսել։ Եթերը եկեք սկսենք մեր հաջորդ կատալոգի նվերից, տեսեք ֆիրման ինչ հոյակապ նվեր է պատրաստել մեր նորեկների համար, Դոննա Ֆելիսի տղամարդու և կանանցի բույրը ընդամենը 10 դրամով կստանային հանհատը, ով երկուշաբթի օրվանից արդեն կգրանցվի ֆիրմայում, հուլիսի 5-ից 25-ը կգրանցվի Faberlic ընկերությունում, կկատարի իր գնումները սկսած արդեն զեղչված գնով 13500 դրամից, հաջորդ կատալոգին գնումների ժամանակ այս գեղեցիկ երկու բույրը միասին կստանա ընդամենը 10 դրամով, ասեմ, որ բույրերը մոտավորապես 14000 դրամ արժեն, բավականին հետաքրքիր նվեր է, գայթակղիչ նվեր է, բոլոր գրանցվածները համոզված եմ այս պահին ասեցին, ոնց այս կատալոգին մենք չգրանցվեցինք, ոնց սենց լավ նվեր բաց թողեցինք, բայց ամեն դեպքում շատ շատերը տունեք այս հնարավորությունը, ովքեր որ կցանկանան գրանցվել, գրեք անձնական նամակով, սա նորեկի նվերի մասին, բայց մենք նոր հաճախորդների համար, բայց մենք էլի շատ հետաքրքիր նորություն ունենք ֆիրմայում, աղջիկներ, շնորհավորում եմ բոլորիդ, ովքեր արդեն ստացել եք ձեր գումարները, ֆիրման պատահականության սկզբունքով իր որոշ կոնսուլտանտների հաշվին պատահականության սկզբունքով նստացրել է գումարներ 2700 դրամներ որպես բոնուս, որը կարող եք ծախսել ձեր առաջիկա գնումների ժամանակ, խնդրում եմ բոլորդ, ովքեր գրանցված եք ֆիրմայում, ստուգեք ձեր անձնական հաշիվը Faberlic ընկերության կաբինետում, որպեսզի տեսնեք արդյոք կա ձեր էջի վրա գումար, թե ոչ։ Սա ևս մեկ նորություն ունի ֆիրման, արդեն 2 շաբաթ շարունակ դեռ
դեռ շարունակվում է, մենք ունենք խաղարկություն, 700,000 դրամի խաղարկություն, բավականին հետաքրքիր խաղարկություն է, խաղարկությանը մասնակցելու համար բավական է գրանցվել ֆիրմայում, կատարել ձեր գնումները եւ ձեր գնումների մեջ անպայման ներառել այս շաբաթվա համար ներառել մեր լվացքի փոշիներից որևիցե մեկը։ Ամեն խաղարկության ժամանակ, ամեն չորեքշաբթի օր փոխվում է պրոդուկտը, բայց այս անգամ մեզ բախտ է վիճակվել օգտվել ֆիրմայի լվացքի փոշուց, որպեսզի կարողանանք մասնակցել խաղարկությանը։ Ուշադիր ենք լինում, պատվերները կատարում ենք, ժամանակին վճարում ենք, մինչև չորեքշաբթի օրը ժամը 11-12 ամենաուշը ձեր վճարումները կատարեք, որպեսզի կարողանաք մասնակցել խաղարկությանը։ Ինչպես նաև պետք է հետևել faberlic.com պաշտոնական էջին Instagram-ում եւ այնտեղ հղումները ես կտամ, ովքեր որ ուզում են մասնակցել խաղարկությանը, գրեք ինձ անձնական, հղումները կտամ, թե ինչ գործողություններ պետք է անեք։ Քանի որ խոսեցինք լվացքի փոշուց, եկեք այսօր մի փորձ անենք, նախ այն որ լրիվ պատահականության սկզբունքով էլի շատ վատ դեպք ինձ հետ կատարվեց, ես այս փորձի համար չգիտեմ զելյոնկա հայերեն ոնց են ասում աղջիկները ինձ կօգնեն, երևի շուտով գրեք տեսնեմ զելյոնկան ոնց է հայերեն, որոշեցի ապտեկայից վերցնել զելյոնկա հենց հատուկ այս փորձի համար, որպեսզի մեր լվացքի փոշու որակը ձեզ ցույց տամ, բայց երեխեք այնքան վատ սպասարկում էր, ուրեմն ամբողջությամբ տեսեք ձեռքերս ինչ եմ արել ընդամենը 2 վայրկյան առաջ, ուղղակի այդ ամանը ծակ էր, որի մեջ որ լցված էր այդ նյութը ու ինքը հենց տոպրակի մեջ էլ դնելուց հենց փակեց բերանը ու ասեց զգուշ կտանեք չթափվի, չհասկացա ինչի համար ասեց, թե փակ բերանով ապրանքը ինչի պիտի փակվի, ուղղակի ինչի եմ համեմատում, որ այստեղ նույնպես մեր ֆիրմայի առավելությունը զգացի, ես իմ որ թվից ուղղակի չէի մտել խանութ, չէի մտել ապտեկա ու տեսեք ինչ արդյունք եղավ, ֆիրմայում երբեք նման սպասարկում չեք ունենա, երբեք ձեզ թափված, վնասված ապրանքը, եթե հասնի էլ ձեզ, անպայման իրանք հետ են վերցնում, տանում են, փոխում են, դուք վնասված, փչացած ապրանքի համար ընդհանրապես չեք վճարի, իսկ ես համոզված եմ, որ հիմա այս զելյոնկան տանեմ, ինձանից ոչ մեկ հետ չի վերցնի, մի խոսքով այդ արդարացա, թե ինչի էր ձեռքերս այսպես նախշված, ասեմ, որ երբ որ ես գրանցվեցի ֆիրմայում, ես չեմ ուզում շատ երկար խոսեմ, որովհետև պետքա աղջիկներին էլ հերթ տամ, եկեք միանգամից անցնենք փորձին, ընթացքում կխոսեմ, տեսեք երկու սովորական այսպիսի թափանցիկ բաժակներով ես ջուր եմ լցրել եւ հիմա երկուսի մեջ էլ հավասար քանակությամբ կլցնեմ զելյոնկան կաթիլներով, մեկ, փոքր բաժակա, ինձ թվում է երկու կաթիլը լրիվ բավական է, եկեք այստեղ էլ երկու կաթիլ լցնենք, մեկ, երկուս, մի հատ լավ իրան խառնենք, չգիտեմ երեխեք, արձագանքեք, եթե չեք տեսնում իմ բաժակները, ես վերցրել եմ Faberlic ֆիրմայի Greenly շարքի այս լվացքի փոշին և փորձի համար ուղղակի վերցրել եմ հասարակ լվացքի փոշի, լցրել եմ այսպիսի տոպրակի մեջ, որպեսզի ֆիրման կոնկրետ չերևա ու սա չլինի գովազդ, հակագովազդ, բայց ասեմ, որ լվացքի փոշին ես չեմ գնել, իրականում անգամ փորձի համար պատրաստ չեմ խանութներից լվացքի փոշի գնելու, սա ինձ իմ քույրն ուղղակի, այսպես ասած, փորձի համար նվիրել։ Նախ ասեմ, որ հիմա երկուսի մեջ էլ եկեք առաջինը լցնենք սովորական լվացքի փոշին, որ ինքը շատ աշխատելու ժամանակ ունենա, ես երկու գթալ, լավ գթալ իրան կլցնեմ և ինձ թվում է այս մի գթալը դաժե այս երևի շատ էլ է սրա համար, բայց ամեն դեպքում կլցնեմ մեր ֆիրմայի լվացքի փոշին ու տեսնենք հիմա ինչա կատարվելու։ Երբ որ ես եկա Faberlic ընկերություն, ինձ թվում էր ես բոլոր տեսականուց օգտվելու եմ,
բացի լվացքի փոշուց։ Գիտեք ինչի համար, որովհետև բավականին թանկ էր ինձ թվում լվացքի փոշին։ Մի քիչ դեպի ինձ դնեմ։ Ահա։ Այ ապրես։ Դանուշ ջան։ Նոր կարդացի ձեր կոմենտները փաստորեն գրել եք, չեմ նկատել, երբ որ ես թվում էր, թե երբեք լվացքի փոշուց չեմ օգտվի, որովհետև իրականում բավականին թանկ էր ինձ թվում այդ ամեն ինչը։ Մտածում էի, որ լվացքի փոշին իմը չի, ես այսքան գումար այստեղ չեմ ծախսի լվացքի փոշու համար, ես հենա վերցնում եմ, չգիտեմ, Ariel եմ վերցնում, Tide եմ վերցնում 3 կիլոին տալիս եմ 1500 դրամ կամ ավելի քիչ, ինչի համար ես 800 գրամին տամ 2200 դրամ, բայց երբ որ ուսումնասիրեցի մեր ֆիրմայի հնարավորությունները, ուսումնասիրեցի մեր ֆիրմայի լվացքի փոշու որակը, հասկացա, որ այո, արժեր այդքան գումար տալ, մինչև մեր փորձարկումները, մեր բաժակները ցույց կտան վերջնական արդյունքը, եկեք մենք արդեն միանանք մեր առաջի հյուրին, ես ուզում եմ ձեզ ներկայացնել իմ խորհրդատուին, իմ ավագ խորհրդատուին, շատ եմ լսում աղջիկներին, ովքեր ասում են մենք արդեն գրանցվել ենք ֆիրմայում եւ մեզ չի հետաքրքրում Ֆաբերլիկը, գրանցվել ենք, այնտեղ հաջողության չենք հասել, առաջի պատասխանը, որ ես տալիս եմ, դա նա է, որ ես չեմ կարող ասել ով է եղել ձեր ավագ խորհրդատուն, ես չեմ կարող ասել ով է ձեզ հրավիրել բիզնես, իրականում դա շատ կարևոր է, որովհետև այն մարդը, ով որ քեզ խորհրդատու է, ով որ քեզ ինֆորմացիա է տալիս բիզնեսում, իրանից շատ բան է կախված, որ դու կարողանաս հաջողես բիզնեսում, հիմա ես ձեզ կծանոթացնեմ իմ ավագ խորհրդատուի հետ, ով ինձ այսքան բանը սովորացրել է կամպանիայի հետ կապված, միանանք Անիին Հովհաննիսյան։ Ողջույն, բարի երեկո բոլորին, լսվում է իմ ձայնը Շողջան։ Լսվում է ջան, լսվում է։ Մինչև մեր այս ամեն ինչ այստեղ, այսպես ասած, կգործի, մենք կլսենք քեզ, ընթացքում արդեն ցույց կտամ, ինչ ստացանք։ Շատ լավ։ Դե ես այսօր ուզում եմ արագ ներկայացնեմ այն ապրանքները, որոնք որ պատրաստել եմ, այնպիսի ապրանքներ, որոնք որ եւ կարեւոր են այս պահի դրությամբ եւ մի ապրանք, որը որ ինձ համար փրկություն է։ Սկսեմ Ամանի հեղուկից։ Ամանի հեղուկը մեր ֆիրմայի աղջիկներ, մենք տարբեր հոտերով, տարբեր տարբերակներ ունենք, բայց այս տարբերակը կոնկրետ իմ համար ավելի հաճելի է բույրը, գրեյփֆրուտի բույրովն է, 11830 արտիկուլը, եւ սա ինչով է իմ համար, քանի որ ես ունեմ ձեռքերի մաշկի հետ կախված խնդիր, շատերի մոտ այդ խնդիրը երևի, քոր, չորություն, դուրս է տալիս ձեռքերս, բայց արդեն գրեթե 3 տարի, որովհետև ինչի է այդպես, որովհետև մեր ֆիրմայի Ամանի հեղուկները, իրենք նախ ամբողջությամբ մրգաթթուների հիմքի վրա են պատրաստված, այսինքն բացարձակ քիմիական նյութեր չեն պարունակում, ջրալույծ են, այսինքն նրանք նաև ամանների վրա բացարձակ չեն մնում, մենք դա ստիպված չենք սնունդի հետ ուտել, մեր ստամոքսին վնասել, այնքան անվտանգ են, որ կարելի է անգամ միրգ ու բանջարեղեն լվանալ եւ 0+ բալիկների անգամ ծծակները, հա, սոսկաները կարելի է սրանով լվանալ։ Ես միանշանակ խորհուրդ եմ տալիս, ինքը կես լիտր է, մոտ 1030 դրամով, 1100 կամ 1030 դրամով,
բայց կարելի է սա ջրով բացել եւ օգտագործել աղջիկներ։ Ես օրինակ կեսը կիսում եմ, միշտ ունենում եմ կիսում եմ եւ կեսը խառնում եմ ջրով։ Այդ տարբերակով ես օգտագործում եմ, ինքը լավ փրփռում է, մաքրում է բոլոր յուղի հետքերը։ Ինձ լավ լսում եք, չէ՞ շող, լսում ես դու ինձ։ Հա, Աղջիկներ, դուք էլ արձագանքեք, հա, լսվում է ինձ ձայնը։ Ես այդտեղ տարվել եմ իմ փորձարկումով, դրա համար շուշուտ շեղում եմ, բայց քեզ շատ լավ լսում եմ, ասեմ, որ իդեպ շատ երկար ժամանակ ես բացարձակ ջուր չէի լցնում ամանի հեղուկի վրա, նույն մտածում էի, դե ինքը ոնց որ թույլ լինի, չէ՞, որ նայում ես, տենց շոտ, ասում ենք խտանյութ, բայց շատ խիտ չի, բայց երբ որ աղջիկների խորհրդով ես վերցրեցի ու փորձեցի այդ թեթև հեղուկի վրա մի հատ էլ ջուր լցնել, տեսա թե ինչ ավելի շատ լավ է փրփռում, քան հենց ինքը խտանյութը։ Մանե որ ինքը ջրալույծ է, ինքը ջրով ավելի լավ է աշխատում եւ այդ իր այդ այսպես ասեմ, ինքը եթե խիտ է չի նշանակում, որ ինքը պետքա ժելեի նման ապինդ լինի, հա, դա պայմանավորված չի դրանով խտությունը։ Ինքը խիտ է, շատ խիտ է եւ անգամ սառը ջրով յուղի հետքերը լավ լվանում է։ Չկա երևի այդպիսի մի կին, ով այս մեր հրաշալի միջոցներից տեղյակ չլինի։ Խոսքը գազօջախը մաքրող, վառարանները մաքրող հեղուկի մասին է։ Մենք ունենք նորույթ։ Այժմ կարող ենք այս տարբերակները ձեռք բերել հաստած նարնջի բույրով, տարբերակով 301-19 արտիկուլը։ Տեսեք, այս միջոցը ինքը շատ լավ լվանում է, շատ լավ մաքրում է գազօջախները, կեղտաբծերը, յուղի հետքերը։ Ես մի խորհուրդ կտամ, կիրառելուց առաջ տվյալ միջոցը, ինչը որ պետքա մաքրեք, մի փոքր գոլացրեք եւ ավելի արագ ու ավելի արդյունավետ կզգաք էֆեկտը։ Ուզում եմ նաեւ նշել, որ այս միջոցը եւս ինքը բացարձակ քիմիա չի պարունակում, չի վնասելու ձեր մաշկը, անգամ եթե դուք ձեռնոցով չանեք, չաշխատեք, հա, ես իհարկե խորհուրդ եմ տալիս ձեռնոցով անել, որովհետև ինքը շատ ուժեղ մրգաթթուներ, շատ ուժեղ թթուների հիմքով է պատրաստված բնական, ամեն դեպքում չի վնասելու ձեր շնչառությունը, ձեր առողջությունը բացարձակ չի վնասելու։ Այնպես որ ուրախացնեմ, որ հիմա արդեն հասած նարնջի բույրով ունենք։ Եվ մի հատ հրաշալի միջոց եմ ուզում ասել, շող 40% զեղչով է այս անգամ այս միջոցը եկել, նորույթ է։ Խոսքը ահա այս հրաշք միջոցի մասին է, որի մասին ես իհարկե կարդալու եմ։ Հիմա նշեմ արտիկուլը, հետո կկարդամ ինքը ինչ օգտակար հատկություններ ունի։ Արտիկուլը 15768։ Ուրեմն ինչ է սա, հա? Սա ցորենի աղացած ծիլեր են, որոնք ունեն հաճելի քաղցր համ եւ նաեւ թարմ բույր ունեն։ Մենք ընդհանրապես մեկ թեյի գթալը պետքա բացենք 200 միլիգրամ սնունդի, չէ, սնունդը սխալ ասեցի, ըմպելիքների հետ։ Չնայած չէ, ճիշտ եմ ասում, այստեղ ապուրի հետ էլ կարելի է իրան օգտագործել, մեկ գթալ օրվա մեջ ու ինքը ինչ էֆեկտ ունի, նախ ունի շատ վիտամիններ, մեծ վիտամինների պաշար ունի եւ ինքը քլորոֆիլի եւ հանքանյութերի աղբյուր է, վիտամինների, քլորոֆիլի, հանքանյութերի աղբյուր է, բարելավում է մարսողությունը եւ լյարդի աշխատանքը։ Նաև մի հատ լավ ու շատ գրավ փաստ նշեմ, որ կարգավորում է արյան մեջ շաքարի եւ խոլեստերինի մակարդակը։ Պատկերացնում եք, այդքան հզոր շատ գործողություններ, որոնք որ կատարում է այս հրաշք միջոցը, ինքը փոշի է կանաչ գույնի։ Ամենակարևորն այն է, որ սա դեղանյութ չէ, դեղամիջոց չէ, բնական միջոց է, որը որ կօգնի, որպեսզի դուք ավելի առողջ լինեք։ Ես այս տարբերակից 3 հատ եմ վերցրել, մենք բոլորս օգտագործում ենք տանեցիներով, մեծերով, պատրաստվում ենք օգտագործել։ Այսքանը այս պահի ուզում եմ, որ մյուս աղջիկները եւս կիսվեն իրենց սիրելի ապրանքներով։ Մեր ֆիրմայում շատ են ապրանքատեսականիները իրականում, շատ, եւ բոլորն էլ ինձ համար շատ սիրելի են։
Չկա այդպիսի մի ապրանք, որ ես չսիրեմ ու չհավանեմ, իսկ ակցիաները, որ դու նշեցիր, շողիրոք հրաշալի են, նորեկի նվերը, որ իսկապես հրաշալի է։ Դե այսքանը Շող ջան։ Ան, ես ուզում եմ քեզ մի հատ բան ցույց տամ, մինչև մեր Գոհարը, մեր հաջորդ հյուրը մեզ ուղարկի հայտ, անկեղծ ասած, պարզվում այն լվացքի փոշին, որ ես վերցրել եմ, ինձ սկզբից, այսպես ասած, պատվադից արեց, որտեվ ինքը հենց առաջի լցնելուց սպիտակացրեց ջուրը, ի տարբերություն մեր ֆիրմայի լվացքի փոշու, բայց մեր ֆիրման արդեն ինքը սկսել է աշխատել, ու ես մտածում եմ, ես ամբողջ ընթացքում, այս ոնց եղավ էլի, սովորաբար մենք գիտենք ինչա դրսի լվացքի փոշիները, ու նայի որ մինչև այս ժամը ես անընդհատ խառնում եմ իրան, դու նայ լվացքի փոշու նստվածքը։ Ու այս Հենց այդ ֆոսֆատներն է։ Հենց ինքը ֆոսֆատներն է։ Հենց այդ էի ուզում ասեի, որ ինքը հենց այն ծանր մետաղն է, այն քաղցկեղածին մետաղն է, ալերգիկ ֆոնն է, որ ձեր մոտ շատ հաճախ առաջանում է աղջիկների մոտ այս հատվածում, թևերի հատվածում, ու միշտ ես տեսնում եմ beauty ad բլոգներում, որ գրում են ինչ անենք, հենց այս հատվածի առաջացած ալերգիան, այսա։ Ու սա մինչև վերջ ես դաժե մեր լվացքի փոշուն հələ չեմ խառնել, որ ինքը շարունակի աշխատել, որտեղ փորձը դեռ ժամանակ ունի։ Ես հա այս եմ խառնում, ուզում եմ մինչև վերջ հասկանամ, տեսնեմ սա լուծվելու է, թե չէ։ Երեխեք ջան, այնպես որ այսպիսի մի հատ բան կա, անգամ եթե ձեր լվացքի փոշին սուպեր լվացքի փոշի է, ինքը լվանում է ամեն ինչ տալիս եք իրան, միևնույնն է, պետք է մի հատ բաղադրությունից հասկանալ ինչին եք գումար տալիս։ Առողջությունից թանկ ոչ մի բան չկա ու դեռ մեր փորձը շարունակվում է կամանց լվացքի փոշին վերացնում է զելյոնկայի գույնը ու համոզված եմ մինչև վերջ արդեն ինքը լրիվ սպիտակ կլինի, զուլալ, մաքուր, պարզ ջուր կլինի առանց փոշե հատիկների, առանց նստվածքի, առանց քաղցկեղածին նյութերի։ Մեր Գոհարը Հա, երևի պետք է անջատվես ան, որ ինքը կարողանա հայտ ուղարկի։ Հիմա ես փորձեմ։ Բայց ոնց պետք է անջատվեմ։ Անցած անգամ ինձ Նայրան ասեց, որ ինչ-որ վերևում թե չէ, այդ Facebook-ում չէր։ Շատ լավ։ Մենք արդեն միանում ենք Գոհարին Սուքիասյան, աղջիկներ ջան, ասեմ, որ Գոհարը իմ թիմակիցներից է էլի, մենք, այսպես ասած, տեքոր կնիկ թիմերից ենք։ Հիմա կմիացնեմ Գոհարին։ Բարի երեկո Շողիկ ջան, բարի երեկո աղջիկներ ջան։ Շատ հավեսով նայում էի քո ուղիղ եթերին, մեր Անին շատ լավ ապրանքներ ներկայացրեց։ Ես էլ եմ պատրաստել մի քանի ապրանք, բայց քիչ եմ պատրաստել, համենայն դեպս կներկայացնեմ։ Ուզում եմ պատմել մեր հրաշալի նորույթներից մեկի մասին, ճիշտ է, այս կատալոգի նորույթը չի, մի քանի կատալոգ է, այնինչ արդեն մենք ունենք մեր խանութում, տեսեք, հրաշալի սուրճ, աղջիկներ ջան, վանիլային համով, այստեղ գրված է սլիվոչնայա վանիլ, ես թարգմանեցի մի փոքր ուրիշ բառ դուրս եկա, բայց ես իմ իմացածով ասեմ, սերուցքային վանիլի հոտ է գալիս, այսպես նուրբ, շատ այսպես կանացի, ու տեսեք ինչպիսի հետաքրքիր ինքը տուփով է աղջիկներ, ինքը զիփ պակետ է ու շատ հերմետիկ փակվում է, ու այնքան հետաքրքիր սարք կա այստեղ, թե ինքը ապահովում է սուրճի որակը տուփի մեջ, թե ինքը հոտն է պահում սուրճի տուփի մեջ, դա շատ օգտակար է, ինձ մի կին Գոհարը անջատվեց, հա։
Փորձենք նորից միացնել Գոհարին, իրականում ես էլ եմ վերցրել սուրճ։ Հա, երևի կապը կորավ։ Կանգնեցինք մի կնոջ վրա, ինձ մի ծանոթ կին տարիներ առաջ խորհուրդ տվեց սուրճը պատրաստելուց անմիջապես առաջ աղալ, նոր պատրաստել։ Ինչ ես սկսել եմ մեր ֆիրմայի սուրճը օգտագործել, հենց այդպես էլ անում եմ։ Ձեռքով աղում եմ, հետո պատրաստում եմ։ Ու շատ համեղ աղջիկներ ջան ստացվում, ինքը համել առումա թերապիա է անում, իրոք որ բացում եմ հոտը քաշում եմ, այսպես տրամադրությունը սպառծանում, ուզում եմ անընդհատ այդ հոտը շնչեմ։ Տուփը 200 գրամանոց է, այս տիպի սուրճի որակի համար իրոք իրա գինը արժե, ես ինքս օգտվում եմ 26% զեղչից, կարծեմ 2000 դրամով եմ գնել, չէ 2000 դրամից մի փոքր ավել եմ վճարել սուրճի համար։ Հիմա հաջորդը սուրճին փոխարինող էլի ունենք մենք ապրանք, ով որ շատ սուրճ չի ուզում խմել կամ ուղղակի ուզում է փոխարինել ինչ-որ բանով, տեսեք ես նաև օգտագործում եմ այս թեյը, ինքը տանիզիռուշիա, թարմացնող է, ու ես մեկու մեջ այսպես փոխարինում եմ, սուրճին փոխարինում եմ այս թեյը, քանի որ նույն սուրճի ազդեցությունը հենց այս թեյն է թողնում, հետևում գրված է ինքը որ բույսերից է պատրաստված ու շատ օգտակար բույսեր են միջայլոց, ամեն մի բույսը տարբեր օրգանիզմի վրա տարբեր կերպ է ազդում ու ընդհանրացված իրանք արդեն սուրճին կարող են փոխարինել, թարմացնել։ Հիմա էլի ունեմ թեյեր, բայց թեյերից լավ չենք խոսի, ես ուզում եմ վերջին ապրանքս ներկայացնեմ, Շողոք ջան, որ շատ եթերը չզբաղեցնեմ մյուս աղջիկների համար, իմ շատ սիրելի ապրանքը դեկորատիվ կոսմետիկայի շարքից մեր կուշոնն է, աղջիկներ ջան։ Ես մինչ այդ օգտագործում էի տարբեր տոնային քսուկներ մեր ֆիրմայում գրանցվելուց հետո, բայց երբ որոշեցի մի օր փորձեմ տեսնեմ կուշոնը ինչ էֆեկտ է թողնում, որովհետև կայքում կարդացի, որ ինքը համ հարթեցնում է դեմքի մաշկը, համ սնուցում է, համ խնամում է, համ ծակոտիներն է փակում։ Ես պատահաբար իմ դեմքի մաշկը բաց գույն է, ընտրեցի վարդագույն վանիր, կարծեմ այդպես է կոչվում, ու հենց ճիշտ ընտրություն էլ արեցի աղջիկներ ջան։ Հա, երկու երանգ ունի։ Հենց ճիշտ ընտրություն էլ արեցի աղջիկներ ջան։ Ինքը համ արագ է նստում դեմքի մաշկին, համ էլ արագ էֆեկտը զգում եք։ Ես ամեն անգամ, որ քսում եմ, սկզբից այս մասն եմ քսում ու այս մասի հետ համեմատում եմ, շատ զգալի տարբերություն է։ Ես անգամ մեր աղջիկներին ասում եմ, որ այս կուշոնը դարձնում է դեմքի մաշկը փոքր երեխայի մաշկ։ Աղջիկներ ջան, բոլորդ խորհուրդ կտամ միանշանակ վերցեք եւ փորձեք։ Ես անգամ չեմ սպասում, որ ինքը վերջանա։ Ես երկրորդն եմ պատվիրում, հետո հաջորդն եմ պատվիրում, որ միշտ ունենամ։ Բացի դա, ինքը ճիշտ է, շատ թանկանոց ապրանք է, 14000 դրամ կարծեմ կատալոգով արժի։ Մեր պրոյեկտում գրանցված կոնսուլտանտները ունեն հնարավորություն 70% զեղչից օգտվելու աղջիկներ ջան։ Ես այս կուշոնը գնել եմ 5600, եթե չեմ սխալվում, աղջիկներ ջան։ Այդքան էժան եմ գնել։ Բոգ, ես հիմա որոշել եմ այդ կուշոնից վերցնեմ, այդ կուշոնը այն կողմի տար, այսօր ինքը մեր եթերի մեխն է։ Ես որոշել եմ 70% զեղչով վերցնեմ կուշոնից, բայց ինձ հետաքրքիր է, որ մի հատ ձեռքի վրա կամ միտեղ ցույց տաս, որովհետև ես տեսել եմ այս Սեուլի կուշոնը, որ դնում են պզուկի վրա, սենց իր վերքի հետքի վրա ու տեղում սենց ոնց որ Photoshop անի, հետքը չի երևում, ուզում եմ հասկանամ ինքն էլ է տենց աշխատում, թե ինքը ավելի թույլ է, քան Սեուլինը, Սեուլ շարքի կուշոնը։ Հիմա դեմքս ճիշտ ասած պատրաստված չէ կուշոնի համար, մի փոքր տանը շոկ է, մի փոքր դեմքս խոնավացած է, ես երևի ձեռքիս մաշկի վրա ցույց տամ։ Ոնց ես պատրաստում դեմքը, դե էլ ասա, ոնց ես կուշոնից առաջ պատրաստում դեմքը։ Տեսեք, շաբաթը երկու անգամ ես սկրաբով մաքրում եմ, բայց
տոնային քսուկ կամ կուշոն օգտագործելուց համար, օգտագործելուց առաջ նախ փրփրով լվանում եմ, հետո տոնիկ եմ քսում, որ մաշկը պատրաստ լինի, արդեն ինքը ակտիվ լինի այդ տոնային քսուկը կամ ինչ-որ մի տոնային միջոց ընդունելու համար, ես այդպես եմ պատրաստում, տոնիկն եմ քսում, հանգստանում է, դեմքը մաշկը արդեն մաքուր է, չէ՞, ոչ քրտինք կա, ոչ յուղ կա, մաշկի յուղը ի նկատի ունեմ, ու այդպես օգտագործում եմ, հիմա ձեռքիս մաշկը չոր է, բայց դեմքիս մաշկը խոնավ է, խոհանոցում եմ նստած, դեմքի մաշկը երևի ավելի զգայուն է խոհանոցի օդին, դրա համար թե չէ դեմքիս կքսեի, հեսա փորձեմ, եթե երևա էլի։ Հա, ինչքան հնարավոր է մոտիկ, որովհետև որոշել եմ վերցնեմ։ Այսպես կուշոնը խորհուրդ է տրվում ուղղակի հպել մաշկին, աղջիկներ ջան։ Հպել, հա։ Ավելի շատ յուղոտ է ինքը, թե փոշե տիպ է։ Չէ, ինքը ոչ յուղոտ է, ոչ փոշե տիպ է։ Հիմա նայ, Շողիկ ջան, ինքը իր մեջ պարունակում է, չգիտեմ տարբերությունը զգացվում է, թե չէ, այս կողմի եւ այս կողմի։ Լույս չկա, երևի լույս է պետք այս հատվածին ընկնել, որը երևա Շողիկ ջան, այսպես երևում է, որ ինքը միշտ դրա համար չի երևում։ Իսկ եթե այսպես լույսի տակ նայեմ, ինքը պարզ երևում է տարբերությունը։ Ինքը համ սնուցող մեջը կրեմ է պարունակում, համ խնամող, համ էլ տոնային մաս։ Ու ինքը գրված է, որ ինքը շատ լավ բալանսի է բերում մաշկի յուղայնություն, այսինքն այդ պահին ինքը կարող է յուղի արտազատումը կանխել։ Ու հենց այս ամառվա համար կուշոնը ամենաիդեալնի միջոցն է, որ մենք օգտագործենք։ Պրոբլեմատիկ մաշկի համար էլ է շատ լավ։ Պրոբլեմատիկ էլի, դե յուղոտի նկատի, պրոբլեմատիկի նկատի ունեմ յուղոտ, երևի ամենապրոբլեմատիկ մաշկը հենց յուղոտն է։ Կարող է օգնի, չեմ կարող ասել, բայց կոնկրետ ամառվա համար ինքը շատ թեթև է, շատ թեթև է, չես զգում, որ դեմքիդ ինչ-որ բան է քստած, դեմքիդ մաշկը իրան հանգիստ է զգում, այս շոքին, ես անգամ Երևան մի քանի օր գնացի եկա, այս կուշոնը օգտագործելուց, ես հենց այդ ժամանակվանից հիացա։ Մինչև այդ ես չէի զգում այդ ամեն ինչը, ուղղակի ինձ դուր էր գալիս էֆեկտը, որ դեմքիս մաշկը հարթ է, բայց որ Երևանի շոքին երկարաժամկետ էի գնացել ամբողջ օրով ու դիմացավ իմ դեմքս նեղությունից չտվեց, այդ սուպեր էր։ Շատ լավ է, շատ լավ է, ապրես շատ Գոգ ջան, որ ներկայացրեցիր, որովհետև ես շատ վաղուց հենց ուզում էի վերցնեի կուշոնը այս Սեուլի, որտեղ տեսել էի ոնց են աղջիկները փորձարկում ու հիացել էի։ Ու սենց հա ձգձգվեց ու այսօր դու որ ասեցիր եմ, որ ասցի վсё, այսօրվա գործը վաղվա չէ թողում, պատվիրելու եմ հաջորդ կատալոգին 70% զեղչով, որտեղ իրականում բավականին հարմար է գալիս հենց այդ գնով, հենց 70% զեղչով։ Ուրեմն հաստատ կվերցնեմ, ապրես շատ որ միացար, համոզված եմ, որ մեր աղջիկներին էլ շատ օգտակար եղավ քո ապրանքները, քո նյութերը, մենք քեզ շնորհակալություն ենք հայտնում ու միանանք արդեն մեր հաջորդ հյուրին։ Հաջողություն Շողես։ Ապրես շատ Գոգ ջան։ Շնորհակալ եմ քեզ։ Աղջիկներ ջան, գնանք առաջ, մեր հաջորդ հյուրը ժպտերեսիկ մի հայուհի, որ սենց ուղղակի անհնար է, իր ժպիտը անհնար է նկարագրել, շատ գեղեցիկ ժպիտ ունի մեր Անիտան, ինքը էլի Անի Հովհաննիսյանի մեր թիմից է, կմիացնեմ, թող արդեն ինքը ներկայանա։ Կա մեկը, որ քեզ ներկայացնում է ու քո ժպիտից չի խոսում։ Վայ Ժողգոչապ չէ, ես նորմալ իմ համար նստած էի, բայց էլի ժպիտից խոսացիր, էլի բերանս բացվեց։ Ողջունում եմ բոլոր հյուրերիդ, բոլոր մեր հանդիսատեսներին, շնորհակալ եմ հրավերի համար Շող ջան։ Մենք էլ ենք շնորհակալ, որ չմերժեցիր, միացար, գիտենք, որ այս օրերին մարդիկ ինչքան շատ զբաղված են,
թե զակատներով, թե չրերով, թե այն տան մաքրությունով, խոր մաքրությունով ու երևի 90% ժողովրդի մոտ տպավորություն է, որ մենք պարապների միությունից ենք, բան գործ չունենք, Մենք ոչ տուն ենք մաքրում։ ամբողջ օրը եթերում ենք, բայց ժողովուրդ աղջիկներ ջան, իրականում նման բան չկա, բոլորս էլ ունենք մեր գործերը, բոլորս էլ ունենք մեր հոգսերը, ուղղակի տարբերություն շատերի, մեր հոգսերը, մեր առօրյան նախորոք պլանավորված է, էլ չեմ խոսի, իսկ կտամ Անիտային։ Շողջան, քանի որ այսօր խոսում ենք ապրանքների մասին, ես շատ ուզեցա խոսեմ բժշկության թեմայից, ինքս բժշկական քոլեջն ավարտել եմ, այսինքն մի փոքր գիտակցում եմ էլի ինչի մասին եմ խոսում ու արժի օգտագործել ֆիրմայից այս ապրանքները թե չէ, ճիշտն ասած հեռախոսից մեջ նաև ներբեռնել էի հենց սերտիֆիկատը, որ թույլատրվում է, այս բժիշկների կողմից թույլատրվում է, կներեք։ Սա էլ ապացույց, որ ես պարապ չեմ 3 բալիկների հետ, փոքրիկս 2 տարեկան է, հենց հիմա որոշեց, որ գա իմ մոտ։ Ուզում եմ 2 միջոցի մասին խոսեմ, հենց այս պահին, որոնք որ օգտագործում ենք տանը։ Առաջինը խոսեմ այն ինչ որ ես եմ օգտագործում, մեր Blueberry Plus-ը, ինչի համար եմ օգտագործում։ Ունեմ կարճատեսություն ու չգիտեմ, թե շոքերն են, թե որ քիչ եմ քնում, անընդհատ աչքերիս կոպերի հատվածում շատ ուժեղ ցավեր ունեի, նույնիսկ ուզում էի գնայի բժշկի ու աչքիս ճնշումը ստուգեի, որովհետև կարծում էի գուցե դրանից է։ Ու գիտեք ինչ էր, շատերի մոտ համոզված եմ կլինի, նույնիսկ մեր հեռախոսների պատճառով, որ խամրած ենք տեսնում։ Ես կոնկրետ իմ մոտ այդ խնդիրը կար, արդեն երեկոյան ժամերին առարկաները պարզ չէի տեսնում ու ինչ գտա մեր ֆիրմայում, այն ինչ որ ինձ իրոք անհրաժեշտ էր ու շատ։ Հիմա ասեմ ինչի համար է մեր Blueberry Plus-ը, ինքը շատ օգտակար է, հապալասի սննդանյութ է ինքը, այսինքն լրիվ բուսական է, բացարձակ ոչ մի քիմիա իր մեջ չկա, հանգիստ կարող են ովքեր ուզում են օգտագործեն։ Ես ասեմ ընդամենը 3-4 օր դեռևս օգտագործում եմ ու արդյունքը առաջինը, դեռևս տեսողությանս վրա որ ասեմ տենց շատ ազդելա չէ, բայց ես երեկոյան երբ որ պարկում եմ քնելու իմ կոպերը չեն ցավում։ Ես այսօր եմ մտաբերել, որ որոշեցի միանամ ինչ ներկայացնեմ, ինչ ապրանք, ասում մի րոպե, իմ կոպերը արդեն 3 օր են չեն ցավում։ Ես որ վառ օրինակ եմ, ինչի չխոսեմ հենց այդ դրա մասին։ Ինքը նաև հանդիսանում է հիշողության համար։ Ես համոզված եմ, չկա տենց երիտասարդ հիմա, որ ասի, ոյ, չէ, իմ հիշողությունը շատ լավ է։ Դա ասեմ ինչից է գալիս, որ մենք ոչ թե քիչ ենք օգտագործում մեր ուղեղը, այլ ուղղակի համակարգչային միջոցին հարմարվել ենք։ Ամեն ինչ մեզ հեռախոսները բուձելնիկի կարգով հիշեցնում են, նապամինանյաներ ենք դնում, նույնիսկ բարեկամների ծնունդները ես շատ ընկերուհիներ ունեմ, որ նապամինանյա են դնում, որ իրանց հիշեցնի։ Այսինքն մենք այն ինչ որ մեր ուղեղը պետք է աներ, բոլորս ունենք հիշողության խնդիր։ Այդի որ այս 60 պատիճ է ներսում, 1 ամիս օգտագործելուց հետո ես այդ դրանով է կկիսվեմ, հիշողությունս տեսնեմ հիմա իմ մոտ այն պրոցեսն է, որ հիշեմ երեկոյան խմեմ, առավոտյան խմեմ, ասում եմ տենաս, ոյ, պարկում եմ քնել, ասում մոռացել եմ խմեմ, նորից վեր եմ կանում, գնում խմում։ Օրինակ ինչից է անի, էդի ոչ թե հիշողությունը վատ է այդ խմելու պահը, այլ երբ որ էլ չի ցավում, չի անհանգստացնում, դու ես ցանկություն իմ մոտ էլ է լինում, ես էլ եմ վերցրել, այդտեղ չեմ հիշում ինչ էի, հա, ես վերցնում էի մաստոպատը, իդեպ բոլոր կերակրող մամաներին, ընդհանրապես աղջիկներին դա պետք է չմանրանամ սենց ինչ խնդիրներ է ինքը լուծում, իսկ արդեն մաստոպատից կանայք հասկացան ինչա, ու երբ որ իմ մոտ ցավերն անցնում էր, ես մոռանում էի օգտագործել, չնայած որ ինքը ունի չափ, որ այդքան պետք է օգտագործես։ Իմ մոտ հիմա էսի շող հակառակն է, հենց սկսեմ հիշել, որ ես ստաբիլ իրան նույն օրը նույն ժամից սկսեմ խմելը, կասեմ, всё, հերիքա, կարամ էլ չխմեմ։ Հա, նայեք այս գույնի ինքը մանուշակագույն գույնի հաբեր են մեջը,
ու փոքրիկ, ամեն մեկը 0.5 գրամանոց հաբեր են, 60 պատիճ կա մեջը, ուրեմն ինչ առավելություններ ունի։ Օգնում է վերացնել աչքերի հոգնածությունը, այսինքն կարելի է սատալ նաև վարորդներին։ Սա կարող են խմել համակարգչի հետ աշխատողներ, ովքեր անընդհատ լարված մի ուղղությամբ են նայում։ Ուրեմն նպաստում է տեսողության սրության պահպանմանը եւ հիշողության բարելավմանը, այսինքն պարտադիր չի որ ունենաս տեսողության խնդիր, որ սա օգտագործես։ Ուղղակի եթե տեսողությունդ լավ է, բայց դու շատ հաճախ օգտագործում ես համակարգիչ, հեռախոս, ցանկալի է որ երբեմն վիտամին է ինքը օգտագործես, որպեսզի հետագայում խնդիր չունենաս, այսինքն որպես կանխարգելիչ միջոց նույնպես կարելի է օգտագործել։ Դե հիշողության մասին ասեցի, ունի ամրացնող ազդեցություն անոթային համակարգի վրա։ Դե պատկերացրեք, ու ինքը ես նման բան երբևէ չէի լսել, ներսում կարդացի, որ ներակնային արյան շրջանառությունն է կարգավորում։ Այսինքն այդ ցավերը ինչի՞ց է գալիս, լարվածությունից, ճառագայթ ուղիղ աչքերին է, չէ՞ գնում, ինքը հենց դա էլ է բարելավում, այդ ակնային ներքին արդեն ակնային արյան շրջանառությանը։ Իդեպ, մի հատ բացահայտում էլ այսօր եմ արել, որ հապալասը, այսինքն այն հիմքը, որով որ պատրաստվում է այս հաբը, հապալաս բույսից է։ Ինքը մարդու արյան մեջ նվազեցնում է շաքարի քանակը։ Այսինքն այն մարդիկ, ովքեր նոր ունեն նման հակում հապ, փոքրիկ խնդիր, որ մոտները շաքարային դիաբետ է, ոնց որ թեթև նշմարվում, կարող են նույնպես սկսել օգտագործելը, որովհետև ես կարդացի, հետաքրքրվեցի, որ հապալասով, կոնկրետ հենց բույսով թուրմեր են պատրաստել, որպեսզի մարդկանց արյունը մաքրեն շաքարի պարունակությունից։ Այնպես որ երկրորդ, երրորդ առավելություն է գալիս։ Հաջորդ միջոցը, որով մասին ուզում եմ խոսեմ, նոստրես։ Որոշել էի երկու միջոցի մասին խոսեմ, որոնք այս պահին արդի են ու շատ-շատերը ունեն խնդիրներ։ Նոստրեսը, ասեմ, որ մի փոքր համեմատական տանեմ, մեր հայտնի վալիրյան կան, որ բոլորի տանը, բոլորի այդ ապտեչկաներում տանը ունեն, կարող են փոխարինել մեր նոստրեսով։ Ինչու՞։ Առաջինը, կախվածություն չի առաջացնում բացարձակ։ Շշմածություն չի առաջացնում, քնկոտություն չի առաջացնում։ Հակառակը, ինչքան լավ բան կա, այս միջոցների մեջ է, ասեմ ամուսինս վարորդ է ու երբ մի ամբողջ ֆլակոնը խմել է ու ամբողջ ընթացքում նորմալ վարել է մեքենա։ Այս տեսակի հաբեր են, լավ է երևում։ Հա։ Այս տեսակի հաբեր են ու սպիտակ իրանք մի փոքր պուտավոր 60 պատիճ է էլի մեջը, իդեպ երկու տարբերակներն էլ վրան գրված է, որ օրը 2 պատիճ օգտագործել, այսինքն օրը 2 պատիճ, ես նախընտրում եմ մի հատ առավոտյան, մի հատ երեկոյան օգտագործեմ, բայց մարդիկ կարող են օրինակ 2 պատիճը միանգամից օգտագործել, էլի բոլորս են մեծահասակներ ենք, թող մնա։ Ուրեմն ինչ է անում ինքը, ունի հանգստացնող ազդեցություն նյարդային համակարգի վրա, այսինքն ինքը ոչ թե շշմացնում է, այլ նյարդային համակարգը հանգստացնում է, խթանում է ուրախության հորմոնի, սերոտոնինի ազդեցությանը, այսինքն ինքը պատկերացնեք հորմոն չի, ինքը ամբողջությամբ բույս է, որը որ ինչ է անում, մեր ուրախության հորմոնը, ինչը որ հիմա շատերի մոտ պակասում է, չէ՞, այդ ուրախության հորմոնը սկսում է արտադրել ավելի շատ, օգնում է օրգանիզմին նաև դիմադրել սթրեսին, կներեք, նաև հա, իմ փուճուճիկն է, սթրեսի դեմ է ինքը շատ լավ, մեր հակաստրեսներն են, այսինքն ինքը նայեք, ամբողջությամբ ինչ է անում, ոչ թե բժժացնում է, դեբիլացնում է, որ քնեն, չէ, այլ հակառակը, ինքը արտադրում է ուրախության հորմոն, ինքը նյարդային համակարգը հանգստացնում է, ինքը նաև օգնում է գիշերային քնին, հենց այդպես է մեջը գրված, ոչ թե քնկոտություն է առաջացնում, այլ օգնում է անքնությանը, այն մարդիկ, ովքեր ունեն գիշերը չքնելու խնդիր, կարող են օգտագործել, օրինակ հենց այդ մարդկանց խորհուրդ կտամ 2 հապ հենց քնելուց առաջ, օգտագործեն, որպեսզի շատ հանգիստ քնեն։ Իմ ամուսինը կոնկրետ խմել է դրա համար, գիշերային անքնության համար ու ինքն էլ էր զարմանում, որ գիշերը պարկում է քնելու, առավոտյան նորմալ արթնանում է, սաղ գիշեր չի արթնանում։ Ու մենք շատ գոհ ենք, արդեն վերջացրել է ֆլակոնը, իրոք, չգիտեմ, տարբերությունը շատ է։
Այսինքն ամենակարևորը, որ կախվածություն չի առաջացնել, իսկ ինչպես բոլորս գիտենք, նյարդերը հանգստացնող բոլոր հաբերը օգտագործելուց հետո գալիս է ընկնում կախվածության մեջ, նորից նույն անքնությունը, մեր մոտ նման բան չկա։ Այնպես որ հենց սրա համար, ճիշտն ասած, իր լիցենզիաներն էի հեռախոսից մեջ ներբեռնել, բայց չգիտեմ, այստեղ երևի չկարողանամ տենց ցույց տամ, որ բժիշկների կողմից ունի երկու տեսակի սերտիֆիկատ ինքը եւ ունի որպես բուժիչ միջոցի նույնիսկ մեդալներ ուներ։ Ես իրանց այդ բաները պեչատով բան տեսել եմ, Ռուսաստանում ի դեպ անցել է այդ ամեն ինչը, ինքը անցել է հատուկ բժշկական քննություն, իր ոբշեմ ամեն ձևով ինքը ստուգված է, այնպես չի էլի որ մարդիկ մտածեն, այ չէ, որ ինքը բան է, տենց նյարդերի հետ է կապված, եթե դեղատնից չի, ուրեմն անվստահ վերցնենք։ Նման բան չկա, հանգիստ կարող են օգտագործել։ Ասես որ դեղատներում ամեն ինչ իդեալական ու որակյալ ու ոչ պատենտավորած ապրանք են վաճառում։ Ինչ ուզեցա այդ կան խոսամ։ Ես օրինակ իմ ձեռքերը դեղատնից դեղատնի մտելուց հետո իդեպ ասեմ ինչից կարաս հասկանաս որ ինքը բնական միջոց է թե չէ, հիմա եթե ուզենաս իրան մի փոքր ջրի մեջ ուղղակի մտցնես հանես ու սեղմես ինքը փշրվում է, որովհետև իր հետ ոչ մի այդ քիմիական պլյոնկաները բաները չկան։ Բացարձակ։ Լույս է ու եթե ինքը այդ պլյոնկան ունենում է, դու իր ներսի համը չես զգում, չէ՞։ Իսկ եթե դու ուտես, էլի տհաճ դու չես զգալու։ Չէ, բացարձակ, բացարձակ։ Այսինքն էլի անենց էլի որ տիեզերական, չգիտեմ ինչ գիտություն է, որ մարդիկ մտածեն կարելի է, չի կարելի ուղղակի վերցնում ես, նայում ես, ուսումնասիրում ես, հասկանում ես։ Այդ չէր։ Դե Անիտա ջան, ճիշտն ասած ես քեզ չեմ ուզում էլ զբաղացնեմ, ես ուզում եմ քո երեխեքի համար մնամ բարի տոտա, եթե շարունակենք մեր հաջորդ աղջկա հետ, մեր հաջորդ հյուրի հետ, մինչև քեզ Համբուրում եմ բոլորիդ։ Ահա, մինչև կմիացնենք Աննային Նազարյան, Նազարյան Աննայի հետ ենք կապ հաստատելու, Նազարյան Աննան արդեն իմ թիմից է, իմ թիմի աղջիկներից է, բայց մինչև այդ երեխեք, ես մի հատ սխալ բան եմ արել, ես երևի թե պետքա երկու տարբեր գթալներ վերցնեի, որովհետև որ խառնում էի այս լվացքի փոշին, հետո այս լվացքի փոշին, ես ստեղից ահագին բաներ եմ լցրել իր մեջ, ինքը արդեն լրիվ սպիտակացրել է, ու քանի որ ես այս փորձն արդեն արել էի տանը, ես գիտեի, որ ինքը պետքա լրիվ թափանցիկ լինի, բայց այստեղից ահագին բաներ ա գնացել։ Փոխարենը կարող եմ ցույց տալ այստեղ ոնց է ջուրը առանձնացել ու այս մանր բաները մեծ մասն էլ արդեն անցել են իմ լվացքի փոշու բաժակի մեջ, այս դրանք ամբողջությամբ վախացնեմ ձեզ մնում են ձեր հագուստի վրա։ Ու իրանք երբեք ոչ մի տեսակի պարզաջրով, ջրով, թափ տալով, արտուկով, ախտահանելով, ոչ մի բանով չեն անցնում։ Անցնում են արյան մեջ եւ նույն ձևի այտենց մնում են մեր արյան մեջ, մեզ բերելով բազմաթիվ հիվանդություններ։ Հիմա եկեք միանանք Աննային Նազարյան։ Աննան միացել է, ես չեմ տեսնում Աննային։ Ցույց է տալիս, որ Անջան, արի ես քեզ անջատեմ մի հատ էլ։ Չէ, չեմ անջատի։ Բարի երեկո, քեզ արդեն տեսնում ենք, էլ չենք անջատի, չէր երևում քո էկրանը։ Ես էլ ձեզ եմ շատ լավ տեսնում։ Անցնեմ մի անգամից ներկայացնեմ այն ապրանքները, որը որ ես հիմա առանձնացրել եմ եւ ուզում եմ ցույց տալ։ Ես էլ ինչպես մեր թիմի շատ աղջիկներ, իմ տան 99%-ով ամեն ինչը Faberlic-ա, ցանկացած սենյակ, ցանկացած եւ խոհանոց եւ լողարան մտնելուց, որ կոմպոտեցնեմ, ամեն ինչ Faberlic-ա, բայց ես հիմա կուզենայի ցույց տալ ձեզ մեր
թանկարժեք օծանելիքներից այս Էլիսարը, տեսեք ինքը ինչ ունի իր մեջ։ Ուրեմն նա ունի Սվարովսկի վզնոց, սկսենք այստեղից, տեսեք այսպես շատ գեղեցիկ փաթեթավորված, երևում է։ Հա, Ուրեմն այսպես ինքը իր նշանով, որը վկայում է, որ ինքը մաքուր Սվարովսկի է, իսկ իր փայլի ու շքեղության մասին պարզապես չեմ կարող նկարագրել։ Ինքը պետքա ընդամենը կրես եւ ինչ-որ մեկը նկատի, տեսեք, ինչ գեղեցիկ տեսքով, ինչ փայլուն։ իսկ հետևի մասը էլի Հետևի մասը շողդան, մի քիչ, ոնց որ չգիտեմ, կերևա թե, չէ, մի քիչ կապտավուն ավելի։ Հա, Այդպես եմ ճիշտն ասած իրանց տարբերակում, որն է դիմացի մասը, որը հետևի։ Իսկ շղթան, տեսեք, ունի երկարացնելու եւ կարճացնելու տեղ։ Այսպես, մի քիչ ավելի, որ պարանոցը բարակ լինի, ինքը ավելի նեղ նստի եւ երկարացնելու։ Ահա։ Սա մեր Սվարովսկի վզնոցը եւ օծանելիքը։ Այսպիսի շքեղ իր տեսքից արդեն երևում է, թե ինչ հաճելի բույր պետքա ինքը ունենա։ Ուրեմն ինքը, ես չեմ կարող ասել, չեմ կարող բառերով նկարագրել, բայց ինձ շատ է դուր եկել, ուրեմն փորձեմ իրան այսպես բացատրել, մարգարտյա քաջվարտ, ճնդյան եւ քառաթերթիկ 3 նուկ, չգիտեմ, պատկերացրեցիք թե ոչ, թե ինչ այո, քաջվարտը պիոնն է, շատ հետաքրքիր, շատ շքեղ, ոչ ցիտրուսային, ոչ քաղցր, ոչ թթվար, ոչ ծովային, չգիտեմ, ես այսպիսի բույր չէի հանդիպել ոչ մի ֆիրմայի, ոչ մի օծանելիքի։ Տեսքն էլ շատ գեղեցիկ, շատ հաճելի, ու ասեմ հոտը մնում է ամբողջ օրը։ Երբ որ ես իրան օգտագործում եմ, 5 րոպեից թվում է թե всё վերջ, էլ հոտ չի գալիս։ Բայց ինձ ով որ հանդիպում է, նույնիսկ եղել է օրվա վերջում մարդիկ ինձ ասել են, «Էսի դուխ ես ցանվել, շատ լավ հոտ ունի, շատ ուժեղ հոտը գալիս է», ես զարմացել եմ, որ ամբողջ օրը կարա մարդ օգտագործի օծանելիքը, տնից դուրս գա, աշխատանքի գնա, հագուստ փոխի, բայց օծանելիքի հոտը վրայից նորից շարունակի գալ։ Դա նշանակում է, որ մեր օծանելիքը շատ որակյալ է, որ մենք դրա հոտը չենք զգում, բայց ինքը գալիս է։ Իսկ ուրիշ ֆիրմաների թանկարժեք օծանելիքներ, որ ցանվում են, երևի բոլորն էլ ունեցել են, բոլորն էլ գիտեն, ամբողջ օրը այդ հոտը մենք զգում ենք, ինձ մոտ կոնկրետ օծանելիքի հոտից ահավոր գլխացավ է լինում, դրա համար ես մինչև մեր ֆիրմային միանալն էր, ես շատ վաղուց օգտագործել եմ Faberlic-ի օծանելիքները, շատ լայն տեսականի ունեմ, ուղղակի չէի ուզենա հիմա այս կեսգիշերի ժամանակ տրամադրեի հատառհատ բոլորը ցուցադրելու համար։ Ուրեմն ուզում եմ մի փոքր խոսել մեր ֆիրմայի հագուստներից։ Ասեմ, որ մեր հագուստները շատ որակով են։ Ես 2 տարի օգտվում եմ մեր հագուստներից, հենց մեկը իմ հագի շորը, ես արդեն մի տարի է իրան հագնում եմ, ոչինչ չի եղել, ոչ գունաթափում է, ոչ փչանում է, ոչ մի բան չի լինում։ Իրանք մաքուր բամբակյա են, էկոլոգիապես մաքուր, շատ գեղեցիկ, շատ նուրբ։ Ես երեխաներիս մշտական վերցնում եմ մեր ֆիրմայի հագուստները եւ ասեմ, որ նրանց ամենասիրելի շորիկները Faberlic-ի շորիկներն են։ Ոչ մի դեպքում իրանք չեն փոխի Faberlic-ի շորիկները ոչ մի խանութի շորիկի հետ։ Ուրեմն այս երկու, այսպես ասած, պատվկաները կուզենայի ցույց տալ, որ այս վերջերն եմ վերցրել, դեռ չեն հագել երեխաներս, շատ գեղեցիկ, տղայի համար նախատեսված։ Չեմ կարող ունես ցույց տալ, որ բոլորը որակը տեսնեն, ուղղակի սենց կուզենայի ներսի կարերը, տեսեք, սա մուգ գույն է, չի երևում, հիմա աղջկանս ցույց կտամ մի քիչ ավելի բաց գույնի, շղթաները շատ որակյալ, շատ ամուր, ես իմ տղայի համար նախորդ տարի էլ վերցրել էի, կարմիր գլխարկովը, ասես թևինել գծիկով, երևի տեսած կլինեք էջերում, ամբողջ տարին ինքը դա հագավ ու ոչինչ չի եղել, պարզապես մի փոքրացել է հագին, մոռացա բերեի, դա էլ ցույց տալ, որ համոզվեիք ոչինչ չի եղել։ Հա, նաև նշեմ մի բան, խոսեցինք հագուստից գույնը չթափվելուց, ուրեմն ասեմ, ես մեր մուգ գույնի, սև գույնի, մուգ կապույտ գույնի շորերը լվանում եմ մեր սև հագուստի համար նախատեսված գելով։
Գելս վերջացել էր, փոխեցի լվացքի փոշիով երկու անգամ լվացի, զգացի որ գույնը այն չի, ամբողջ տարին մուգ շորերը լվացել եմ մեր սև հագուստի գույն նախատեսված գելով եւ ոնց որ նորը, ոչ մի հետք, ոչ մի գունաթափություն, ոչ մի բան չի եղել, դա պարզապես հրաշք էր ինձ համար, որ կարա շորը մինչև սեպտեմբերից մինչև տարվա վերջ երեխան հագնի, ոնց որ նոր գնացի տեսք ունենա, համոզված եմ ոչ մի խանութում, ոչ մի նման որակի գել, լվացքի փոշի, չգիտեմ ինչ չեմ վաճառում։ Սա էլ աղջկաս ֆուտբոլկան, չգիտեմ երևում է թե չէ, ոնց է երևում, շատ նուրբ, շատ փափուկ, ահա, տեսեք ինչ որակյալ կարերը, մի հատ ավելորդ թել մեջը չես գտնի, ինձ համար հագուստի որակը հենց գալիս է դրանից, ես առաջինը շուռ եմ տալիս ներսի կարերն եմ նայում, Եթե չկա ավելորդ թելեր, ուրեմն ինքը որակյալ է, ահա, տեսեք, այսպես գրպանները, մի խոսքով, դեռ չեմ թողնում, որ իրանք հագնեն, պահել ենք սեպտեմբերին դպրոց գնալու համար։ Չէ, դե նախ հիմա այս սեզոնին արդեն շոկ է, ամեն թող թազա հագնեն գնան դպրոց։ Հա, մեր մոտ է շոկ, այս տարի բացառիկ երևույթ հունիս ամիսը շատ շոկ։ Ուրեմն այս աղջկաս մայեչկան, մենք արդեն մի տարի է իրան հագնում ենք, մշտական իրա հագնա անընդհատ լվացքի մեքենայի մեջ։ Տեսեք, ոչ մի բան ինքը չի եղել։ Կարելի է հենց դա զգալ վզի այս ռեզինկայից, որ ոչ փչացել է, ոչ լոճվել է, քարերը ընդհանրապես չեն թափվել, նույն տեսքը, նույն գույնը, շատ հաճելի, շատ նուրբ եւ այս մեկը էլի կուզենայի ցույց տալ, որը ես ձեռք եմ բերել ընդամենը 1430 դրամով։ Ինձ չի թվում, թե ցանկացած խանութից այդ գնի, այս որակի մենք կարող ենք շորիկ գնել։ 1430 դրամով, այսպիսի սիրուն, շքեղ, գեղեցիկ, ցանկացած որ մեկ անգամ հետո չես նետելու։ Ահա իհարկե, բազմաթիվ մեքենայով։ Ես որ ճիշտն ասեմ, սկզբից որ նոր վարձել էի մեր ֆիրմայի հագուստները, ոնց որ ափսոս էի լվացքի մեքենայով լվանալու, դե մտածում եմ ինքը բամբակյա է, ինքը նուրբ է, որ առանձին չես այդ մի շորքցի մեքենա լվանաս, մյուսների հետ լվանուս, միգուցե փչանա, ձեռքով էի լվանում, հետո արդեն սկսեցի ալարել գցել մեքենա, տեսա որ էլի նույն բանը, ոչ մի բան չի լինում, բացարձակ։ Եվ մի բան եմ ուզում ցույց տալ, ուրեմն, այսին բոթաս թե կոշիկ չեմ կարող ասել, ինչի համար եմ դած կեդերը, անունը չմոռացել է, ինչի համար եմ ուզում սա ես ցույց տալ, ուրեմն ես սա հագնում եմ 1 տարի արդեն, տեսեք, ինքը բավականին բարձրություն ունի և վրայի քարերը, եթե մենք այս բարձրության ինչ-որ կոշիկ գնեինք խանութից, հիմա ինչ էր եղել, ծառվել էր, դեֆորմացվել էր, այս քարերի մասը, ասեմ, առանձին լենտայով կպցրած է, դա պոկվել էր, դուրս էր եկել, մի հատ քար վրայից չի ընկել, ես էլ ասեմ, որ բավականին քաշ ունեմ, ահագին ծանր եմ, այնպես չի, որ թեթև եմ, կոշիկը ոչ մի բան չի եղել, դրա համար հատուկ ես ուզեցի ցույց տալ մեր կոշիկները, էլ չեմ ասում ոչ մի հոտ ոտերիցս չի գալիս, չի շոքացնում, չի քրտնացնում, ես կոշիկ վերցրել եմ իմ տղայի համար էլ, ուղղակի այս պահին չուզեցի բերել ցույց տալ, մի ամբողջ տարի ինքը այդ բոթասները հագել է, նոր սկսել են մաշվել։ Իսկ մենք մինչև Ֆաբերլիկի բոթասակները ամեն ամիս պարտադիր խանութից առնեինք։ Մի ամիս եւ իմ ասածները բոլորին են ծանոթ։ Դու ասում ես քո երեխայի համար, բայց ես պատկերացրա, որ իմ այս տարիքին կոշիկ շոր հագնել չգիտեմ, իմ մոտ գնում է դրսի խանութներից գնված շորը, գնում է մինչև առաջի լվացք, առաջի լվացքից հետո իրան էլ օգտագործել չի լինում եւ կոշիկներն էլ ամենաշատը հագել եմ, այն ամենաընտիր որակյալ կոշիկը դրսի խանութներից հագել եմ 2 ամիս։ Ես նախ բութմատի խնդիր ունեմ, որ ինքը վերև է, շատ-շատերը կունենան այդ խնդիրը, ինձ թվում է, ես մենակ չեմ, նախ վերևից միշտ ճղել է այդ բանը, կոժը, եւ երկրորդ մի հատ էլ վատ խնդիր ունեմ, որ ես շատ անհարմար եմ քայլում ու այդ վերև ներքև լինում դեֆորմացվում են։
Հա, Ես դրա համար հատուկ այս բոթասները ցույց տվեցի, որ տեսեք մի ամբողջ տարի ես իրան հագնում եմ ու ինքը вообще ոչ նստել է, ոչ ծռվել է, ոչ դեֆորմացվել է, ես իրան հանգիստ լվանում եմ, այնտեղ խոզանակով մի քիչ սպիտակ մասը սպիտակացնում եմ, մաքրում եմ, մի խոսքով նորի տեսք ունի ինքը բոլորովին։ Այսքանն է ես ցույց տալ։ Բանը իմ այդ բոթասը, որ ես անցած տարի վերցրել էի, էկո կոժ էր։ Всё, էլի, ես ինձի մտածեցի եւս մեկ անիմաստ ծախսած գումար, որովհետեւ եթե այն քարից պինդ բաները ինձ չէին դիմանում, էկո կոժը ինքը նուրբ, փափուկ, սենց բարակ բան է, մտածում ես մի հատ ուժեղ փչես, հեսա ինքը բան կլինի, չէ։ Ասի ես բոթասը ես կհագնեմ ամենաշատը 3 օր ու հաստատ իմ բութը իրանը կասի, բայց պատկերացրեք, տեսեք, որ արդեն պահել եմ, ինքը մի քիչ ավելի խոր աշնանային է, թե չէ ցույց կտայի, պատկերացրեք, որ լրիվ տակը մաշել է, կողքերքը, արդեն լրիվ մաշել է, որտեղ հագնում էի իրան 4-րդ սեզոնը, առել եմ, երբ որ ֆիրմայում նոր գրանցված եմ եղել 2 տարի առաջ, փետրվար ամսին, բայց այդ բթիս տեղը անգամ լայնացած չի, անգամ հետք չի երևում, որ այդտեղ ոնց որ անհարմար ոդկ է եղել։ Ես ուղղակի զարմացել եմ, ուզում եմ ասեմ ամբողջությամբ ինքը մաշել է, պետքա ես իրան արդեն գցեմ, բայց իրա վրայից ընդհանրապես չի երևում։ Այդպես հիմա իմ տղայի բոթասներն են, տակը արդեն մաշվել է, դե տղա երեխա է, ամբողջ օրը դրսում խաղում է, վազում է եւ այլն, բայց վրայի իրա կաշվի մասը ոչ մի բան չի եղել ու ասեմ որ ինքն էլ առանց արձակելու մի անգամից այդպես հագնում է բոլոր բոթասները իրա կողքերից սկսում էին ճակ տալը իսկ մեր պապերլիկինը ոչ մի բան չի եղել մենակ տակն է մաշվել Ապրես Անջան, որ միացար մեզ, շատ ապրես, շնորհակալ եմ, ինձ թվում է մեր Ես եմ շնորհակալ Շողջան հրավերքի համար բավականին լավ նորություններ ստացան, բավականին լավ ինֆորմացիա ստացան, հաջորդ անգամ էլ ավելի շատ ապրանքներով կներկայանանք, էլ ավելի շատ ապրանքներ ցույց կտանք աղջիկներին, որոշեցինք այսօր այս հյուրերով, այսքան հյուրերով սահմանափակվենք, ապրես որ միացար Անջան, բարի գիշեր։ Դե երեխեք, ասեք տեսնեմ, ձեզանից ովքեր չեն գնում խանութ ու գնումներ չեն կատարում, ովքեր այլևս չեն գնում լվացքի փոշի դադարել են օգտագործել, ովքեր ամանի հեղուկ չեն գնում, ովքեր չեն գնում հագուստ, կոշիկ, ովքեր չեն գնում ապտեկա դեղատուն, որևէ դեղամիջոցի հետևից, բոլորս էլ գնում ենք, բայց ինչպես ասում է Կիոսակին, այստեղ շատ կարևոր է դու քո գումարը դնում ես պասիվների մեջ, թե ակտիվների մեջ։ Գիտեք ինչ է նշանակում գումարը դնել պասիվների մեջ։ Երբ որ դու քո գումարը ուղղակի ծախսում ես, ու ինքը քեզ էլ գումար չի բերում։ Իսկ ակտիվների մեջ դնելը, այսինքն երբ որ դու քո գումարը ընենց բանի մեջ ես դնում, որ ինքը քեզ հետո կբերի գումար։ Օրինակ ես գնել եմ լվացքի փոշի, այսօր մենք փորձ արեցինք ու ես մի ամբողջ ամիսա լվացք եմ անում, բայց այս փոքր տուփը ինձ եկամուտ է բերում։ Համոզված եմ, որ շատ շատերը տեսօր գնաք ձեր լոգարան, դուք էլ ունեք այնտեղ դրած լվացքի փոշի, բայց ինքը ձեզ ոչ մի բան չի տալիս։ Բացի նրանից, որ կիսատ պրատ լվացք է անում, ու չեմ ասեմ ինչքան ձեր առողջությանը վնաս է։ Էդ էլ մի կողմ։ Որ մի խանութն է այսօր քեզ ասում ապրես, որ դու իմ մշտական հաճախորդն ես ու ես քեզ նվերներ կտամ դրա համար։ Տեսեք ինչ շքեղ նվեր է մեզ պատրաստել ֆիրման, նորից ցույց տամ աղջիկներ կլինեն նորեն միանում, ինչ շքեղ նվեր է պատրաստել ֆիրման բոլոր նորեկների համար։ Ֆիրմայի հնարավորությունների մասին եթե խոսեմ, մենք եւս 3 օր կմնանք կապի մեջ, բայց մի բան էլ պետքա ցույց տամ, այսպես դրել եմ ու ցույց չեմ տալիս ու ոչ մեկ չի ասում, այդ ինչ է վերջը քո սեղանին։ Ասեմ, որ նորություններ եմ ձեռք բերել, սա կիսլարոդնի բալզամ է, ես ընդհանրապես օգտագործում եմ թթվածնային կոսմետիկա, իմ ամբողջ կոսմետիկան թթվածնային է, իսկ Globen Oxygen-ը նորություն է ֆիրմայում, ասեմ, որ միակն է Faberlic-ը, այս պահին գուցե արդեն լինեն ֆիրմաներ, որոնք արտադրում են թթվածնային կոսմետիկա, մենաշնորհային չի
միտքը, բայց առաջինն է ամբողջ աշխարհում, որ արտադրում է թթվածնային կոսմետիկա։ Սա բալզամն է, այս մյուսը մասկան է, ես սրանք նոր եմ վերցրել, իրանց մասին ինչ որ բան, լավ բան, վատ բան կամ չգիտեմ, ինչ է անելու դեռ չգիտեմ, որովհետև նոր եմ օգտագործել, կարամ ուղղակի այսպես վրայից ցույց տամ, որ դուք տեսնեք հենց իր փուչիկները, կիսլարոդը, այդ թթվածինը իր մեջ, ձայնս կամանց է, ինչի այն ձայնը կամանց, հիմա փորձեմ մի փոքր բարձրացնեմ, լավ է հիմա այսպես ան, երեխեք, եթե փոխվեց, խնդրում եմ, արձագանքեք, որպեսզի ես կարողանամ էլի շարունակեմ խոսել։ Ես չգիտեմ դուք տեսաք թե չէ, բայց ես այստեղ ուզում էի ցույց տալ ձեզ հենց թթվածինը միանգամից ամանի մեջ։ Սենց որ բացեք միանգամից իր պղպջակները երևում է, հնարավոր չի դա կեղծել, այսինչ արտակարգ բույր ունի, ես այս մասկան հենց հիմա օգտագործելու եմ, գնալու եմ լվացվեմ ու օգտագործեմ, հետևեք իմ էջին, մյուսը ուղղակի քսուկա կրեմա, հետևեք իմ էջին, այս էլ անույն հոտով շատ լավն է, և անպայման կտեսնեք այս ապրանքների վերաբերյալ էլ ավելի շատ ինֆորմացիա իմ սթորիներում, որովհետև ես սիրում եմ նորությունների մասին շատ խոսել, դուք հաստատ իր կատարած գործառույթների մասին դեռ կլսեք իմ սթորիներում։ Իսկ այսօրվա համար այսքանը, հուսով եմ ձեզ դուր եկավ եթերը, աղջիկների նորությունները, աղջիկների ներկայացրած ապրանքները, ես եմ սրանից օգտագործում ուղղակի հրաշք են։ Քրիստինե ջան, առաջի անգամ էի բացում իրականում, մինչև այս չէի վերցրել, բույրը, որ ինձ այնքան գայթակղեց, որ ես էլ չեմ համբերում, որ անջատեմ եթերը ու մասկան օգտագործեմ։ Շատ թեթև արտաքինից երևում, թափանցիկ թեթև, այդ կիսլարոդը դուսից խփում է դեմքիդ էլի, ու ասեմ, որ բավականին հաճելի բույր ուներ։ Էլի եմ ասում, իմ եթերների ժամանակ սթորիներումս դեռ կտեսնեք այս ապրանքների վերաբերյալ ավելի շատ ինֆորմացիա, այսօր շնորհակալ եմ ովքեր միացան ապրեն, ովքեր չմիացան էլ ավելի շատ ապրեն, որտև իրանք էլի մեկը հնարավորություն ունեն եթերի ձայնագրությունը լսելու, ձեզ բոլորիդ խաղաղ երեկո եմ մաղթում, հաջողություն։